վկաները դեռևս հարցակնվել չեն, մասամբ դեռևս պահպանում են, մասը, նույնիսկ եմ ասում, այո, եկել են հարցակնվել բոլորիս աչքի առաջը, բայց դեռևս ունենք վկայի հարցակնության տեսանկյունից ուսումնասիրելու անհրաժեշտություն։ Եվ ի վերջո պատվաժանդական է, հայերենները հնչել են ոչ թե իրենց կողմից այլ հաղորդումների յուր գնալու ժամանակ համենայնպես այդպես ֆիքսված բան չկա, այլ հենց ինեմնիմի ֆորմատում այդ պոդքասթի ժամանակ ես ինչպես ձևակերպեմ, կարող այդ ֆորմատն է այնպիսին, որ իրեն շատ աուրան, այո, կարող է պատվաժանդական, ես չեմ հասկանում ճիշտ ասած, որոշակի մարդկանց որտեղ դա իրավագիտակցության շատ ցածր մակարդակի մասին անդամենը խոսում, ես խոսում եմ երևույթների պատվաժան դատան, հենց այդ մթնոլորտն իրար հետ լինելու, իրար հետ այդ պոդկաստը վարելու, որ էմոցիոնալ այնպիսի վիճակ է ստեղծում մարդկանց մոտ, որ իրենք էլ հասկանում են, որ եւ ասում են, որ հայերենը տարաճա, բայց այդ հայերենները հնչում են։ Հիմա այս ամենի հաշվառումով պատվաժան դատա, ես կարծում եմ, որ այդ սահմանափակումները այն տեսքով, ինչը որ դուք կիրառելեք, կիրառելի են նաև հիմա, մինչև որ կհասնենք այնպիսի փուլի, որ կփոխվեն որոշակի իրական համակարգը եւ նույնիսկ բնական համակարգը դառնա։ Շնորհակալություն։ Պատվաժանը ասում, որ որևէ այլ տպավորություն չստեղծվի, պարոն Ավետյանի օգտագործած աուրան, այո, դատան այս խաղան միջոցցենտրելիս սկզբնական հատվածում ինչ փորձ համենայն դեպքում, այդ աուրան հաշվի առել, հենց նաև նշել է, որ կարա այդ հաղորդաշարի այդ ամեն ինչն է նպաստի ունենալով այդ լսարանը մյուս հանգամանքները, այսինքն այդ որ ժպիտը եւ այլ, դա հենց դատանը շատ հասկանալով ինչ է ուզում ասի դատան, դա համար այդ բառը օգտագործում, ու նորից ընդգծում եմ իմ որոշումը կայացնելուց, եթե դա հաշվի առել աուրայի հանգամանքը։ Շնորհակալություն։ Պատվաժան դատան գործընկերս իհարկե շեշտադրում կանցավեց կարևոր հանգամանքները, եւ նաեւ այլ մեկ կարևոր հանգամանք կա, որի վրա ես ցանկանում շեշտադրումը, դա քամերը ժամանակահատվածի հետ կապված է, այսինքն մենք եթե վերցնենք այն ժամանակահատվածը, որը մերսագրված է ենթադրականցակի կապարման հետ կապված, ես կասեմ դա մեկ օր չի, երկու օր չի, մեկ ամիս չի, դա պարբերաբար դա մոտավորապես 6 թե 7 ամի ժամանակահատվածի մասին է, այսինքն մենք ականատես ենք երեմ իրավիճակին, երբ որ մեր գնահատմամբ այո ենթադրականցանքը ինքը տևել է մոտավորապես 7 ամի ժամանակահատված։ Հիմա հարց է առաջանում, այս 7 ամի ժամանակահատվածում տևած ենթադրականցանքը եւ միևնույն ժամանակ պաշտպանների կողմից բերված միջնորդությունը այն պատճառաբանությամբ, որ այ երբոր ձեր կողմից խափանման միջոցը կիրառվել է, մինչ օրս դրսևորել է պաշտպան վարկանից, դատանը պետք է պաշտպանի իր որոշման բնականաբար, եւ հստակ հասնի, թե արդյոք այ ժամանակահատվածը, որտեղ չեն հնչել, թե բնականաբար եւ այդպեսի, եւ այն ժամանակահատվածը, որտեղ որ հնչել են, արդյոք այս հանգամանքը կարող է փառատել վերջնականապես այն կասկածները, որոնք կերել են կամ մենք վերցրել։ Այսինքն այ ժամանակահատվածի դասերության հարցը բարգելի։ Չէ, ըստերության չէ, պատճառը խափանական դասական։ Չէ, խափանական միջոցի տեսանկյունից եմ ես գնալու։ Մենք տեսեք պաշտպանական կողմը վերել է շատ հետաքրքիր իրավիճակ, վերել է որոշակի YouTube-յան հաղորդումներ, որտեղ որ մեղադրանքները վարել են, ու մեզ ասում է, տեսեք այ ժամանակահատվածում այսքան հաղորդում եղան։ Ես էլ ասում եմ, բայց այս ամեն ինչը պետք է մեկնաբանվի այն ենթադրել հանցանքի կատարման ժամանակահատվածի հետ կապվեր։ Այ եթե մենք ասենք, որ այո մեղադրյալը ելույթ ունեցել մեկ կողմ մեկ րոպեով եւ այո քենչեսրել եւ բնականաբար դրանից հետո խափանման միջոցը կիրառվել եւ մեղադրյալները 3 տարի է որևէ բան չեն քենչեսրել, մի գուցե այն լինի դա հաստատ եւ այդ պատասխանը կամ ժամանակահատվածը քիչ է, չէ, ժամանակահատվածը այո քիչ է, բնականաբար այո քիչ ժամանակ, համեմատ այն ենթադրել հանցանքի կատարման ժամանակահատվածի, որտեղ իրենք դրսևորել են այդ վարկը, այդ ինձ 7 ամիս ասեցի, այո 7 ամիսից նա արդեն 6 ամիս պատվաշտ դատարկ, բայց այդ ժամանակահատվածները չպետք է մենք վերցնենք հենց նույն գողանդակ հասկանալ ես, մեկը գերակշռի է, այո իհարկե գերակշռի մի քանի անգամ, հետևաբար պատվաժան դատան զուտ հենց այդ տեսանկյունից կարծում է, որ այդ խափանման միջոցի մասով այդ սահմանափակումները պետք է մնան։ Երկրորդ կարևոր հանգամանքը, ես այս ամբողջ դատական միստերի ընթացքում անգամ մեղադրյալների վարկագծ դրսևորման հետ ես չեմ գետ մեկ սենց իրավիճակ առաջացել, որտեղ ես հասկանամ, որ այո մեղադրյալները ինչ-որ ձևով
զղջում են իրենց ենթադրոշներ հանցանքի կամ առարկություն եթե ունեք նորմալ կարգ կա դրան առարկեք խոսեք եւ այլն ունեք առարկ ասի մենք ստեղ ոչ մեկը չի պատմում որ մենք զղջում ենք մեր առասների մասին դրա մասին խոս չի միացել մենք չենք մտել մենք չենք զղջում մենք ինչ ասել ենք լավ ենք արել որ ասել ենք դուք ստեղ պիտի ապացուցեք որ դա հանցանքն է թե չէ ես հասկանում եմ այս ապանո միջոցի պայմանները այն դեպքում են գործում քանի դեռ մենք փորձում ենք հասկանալ եթե հանցագործություն կա թե չէ ավելի ձեզ ասեմ եթե լինի հանցագործություն ենք ոչ ենք զղջում դրա ես ես իրանք ունեմ արդեն մեր հակադասյոն մեր պատկերացնում զրշման ընդհանրապես որևէ հավայրություն ես նմանելը հակասում է ամենության կառավարվածին որովհետև մենք մեր բարոյականությունները ամենության կառավարվածով են առաջնորդվում են զրշման մասին այս բարոյական ուժը այսինքն զղջան, ափսոսան, այսինքն որ մարդ ասի, օրինակ այ ես այո, քան եմ արել հայոյին։ Ես չեմ ասում դա հանցագործությունը դի հանցագործում։ Ես դրա մասին չեմ իջան մեղության քաղաքացի մասին խոսքը, միանգամից հենց առարկությունը ներկայացեցի, թե եթե պատկերացում ունեմ մեր իրավագիտական մակարդակի այդ աստիճանի նվազա, ապա շփոթվում են բնականաբար իրենց կարծիքի հետ։ Պատասխան դարձան, ասում դա դանդաղ է, չի ասում։ Այո, պատասխան դարձան, հետևաբար այս մարդիկ ինչ նպատակ ինչ ասում եք ինչ արել եք լավ եք արել քիչ եք արել պատրաստ եք եկել նույն բանը անել այսինքն ուզում եմ ասել այս խափանման միջոցը չնաձի պատրաստի միջոցը այս խափանման միջոցն է որը այս պահի դրությամբ ապահովում այսինքն եթե խափանման միջոցը չնե բնականաբար այդ նույն շարժը այդ նույն գործողությունը շարունակվում է շարունակվում է մինչ օրս բնականաբար մենք արդյունք ունենք այն մասին որ առավել քիչ խափանման միջոց պետք է իրար բայց այնուամենայնիվ ուզում եմ ասել մարդկանց վարքագիծը թե դատական նիստերի ժամանակ, թե նաև ենթադրյալ հանցանքների կատարումից հետո, հատկապես Նարեկ Սամսոնյանի վարքագիծը, դրսևորվում է հետեւյալին, որ մենք ինչ արել ենք, լավ ենք արել, այսինքն ստացվում է, որ հայոյել է, լավ ենք արել, այսինքն ամբողջ գործընթացը պատվաճանտա, ես չեմ ասում իրանք ասում են, դա հանցակազմված է, հետևաբար ինչ սահմանափակումների վերացման մասին կարող է խոս գնալ, եթե սա եւ վարքագիծը առհասարակ է ամեն ինչը։ Չի համապատասխանում։ Սա ընդհանրապես փոխտա, որի հետ ներառված են որոշակի տեղեկություններ, բայց դա ընդհանրապես խախտման միջոցի ուժն է, որ կարողանում է ապահովել այս ամեն ինչը։ Բնականաբար դեմ է դուրս խախտման միջոցը, դեյացի կամ սահմանափակումը։ Այդ բանն է ասելու շատ երկար է խոսելու ընդհանրապես ուզում եմ արձանագրել իմ կարծիքով ոչ հարիջ ձևակերպմանը, որ վերաբերում է իրավագիտացության եւ այլն եւ այլն։ Ես խնդրում եմ, որ մենք մնանք դատավարական տրամաբանության շրջանակներում, որտեղ շատ բան ունենք ասելու, ամբողջիկը հարցերի հետ կապված։ Տրամաբանության մեջ պետք է երկու հումանիտար մնան, եւ ձեր կողմից ծախսեր, նաեւ մեղադրյալների կողմից, բայց նաեւ անկեղծության համար հարգելի անել մեղադրում, ցե երեկտերից հետո տարբերվում պարոն Ավետյանի, որը մենակ բացառապես իրավական է, ցե երեկտերի շոր գրքեր բորբոքում է։ Ձեզ դարանան խնդրում եմ, որ դուք էլ փորձեք ինքովը ձեր էմոցիաները զսպել։ Պատճառը դաստան, եթե դուք ես էմոցիաների մեջ եմ, ամեն դեպքում ես նորից ասեմ, դա էլի պատահական չէ, որ ես դա ասեցի։ Եթե պրոստ դուք զբաղված եք այլ իրավիճակում, եթե տեսնեք իմ խոսքի վրա Նարեկ Սամսոնյանի դեմքի արտահայտությունը, դու իր ամեն ինչը պատահական, դու հավաքի միանգամից դու զուգական սանկցիա կգրես։ Դե ի՞նչ է քիչ։ Բնականաբար չէ։ Դրա համար ես նորից եմ տեսակերպում, ինչպես նախորդ դեպքում եւ կարող եմ նորից վեր։ Ես դա էլի պատահական չէ։ Ես ուզում եմ բավարարան դասան ձեր ուշադրությունը հասցնել։ Իմ ուրախը երկրորդ դեպքն է։ Մեղադրանքի գոհ ասում ասի փիրանվատա, բայց դրա համար ես եմ ինձ պատահական։ Ես ասում եմ, որ ինչպես պրոֆեսիոնալ, ինչպես պրոֆեսիոնալ մասնակիցներ վարույթի դի հաստատ որ եթե որևէ բան դուք չի գալիս դիմացի կողմից չի նշանակում որ դուք պետք է նույն բանը դա վարգերի երկրորդ է բարոն բաբայան մի բան ասեմ էլի վարգերի դատարանը ասեմ իրականում ոչ ցույց դատանին ոչ նմանատիպ ցույց
մեղադրողների, որոնք ունեն երկար տարիներ, որպեսզի ձերպես բարձրակարգ իրավաբանենք, մենք հարցի այս կարգի խոսակցությունների մեջ մտնենք։ Նախ մեղադրողներին է, դուք ունեք բարձր իրավիճակություն, բարձրակարգ կրթություն։ Խնդրում եմ, այդ էմոցիաները զսպեք այդ բարձրակարգ իրավիճակ, հիմա դա աճի դեր, որ մենք 15 րոպե դուք ունեցնա թողել ենք, ընկել ենք ու ինչա ասել։ Վերջացնենք 30 վայրկյան մասը։ Վերջացեցի։ Դատանը լսելով կողմերի միջնորդությունների սահմանափակումների հետ կապված կայացնում է դեպի որոշումը։ Սահմանափակումները նախ եւ առաջ նշեմ, որ այսքան ամիսների ընթացքում դատանի կողմից կայացած խափանմիջոցը համենայնպես դատանի դինամիկան ծառայելի նպատակին գոնե այն բուն նպատակին ինչ դատանը ցանկանում էր, այսինքն կանխել այն հնարավոր բառամտերքի եւ դրսեւորումների խոսքի, որը որ մերսակրվում էր անձն։ Ինչը ծառայել ամենդերով դատան ակարակի մասին հստակ կոնկրետ տվյալներ չունի։ Ինչ վերաբերում է այդ բառամտերքի շարունակությանը, այո, դա մնալու է եւ միջև այդ ավարտը այդ համապատասխանը դիտելու է, դատանը երբ չի տալիստի, օրինակ օգտագործեք ոչ նորմատիվային լեքսիկոն կամ այլ բառամետեր հայերենի տեսքով։ Իսկ հաղորդաշարի բառը դատանը արդեն դիտվում է ու թույլատրվել է հաղորդաշարը բառը, ինչի համար։ Այո, շատ ճիշտ եք նկատել, գտնական հատվածում է այս ամիսների ընթացքում դատանի մտահոգությունը, որպեսզի հնարավորինս զսպել անձանց գործողությունները այդ թվում իրենց հաղորդման շրջանակներում։ Դատան բազմաթիվ անգամ պաշտպանների կողմից հարցը բարձրացրած իմաստը որն է, եթե թույլ են տալիս դա իբանեն, այն իսկ դուն հաղորդումը չէ։ Իմաստը նաև հենց հանրային մեղադրումի ասած է աուրաներ այդ իրենց լսարաններ։ Բայց նաև դատանը գտնում է այդ համապատակումները ընդհանրապես որևէ համապատակում, այդ թվում որևէ համապատակում խափանիչը չի կարող անվեր շարունակվի կամ բոլոր փուլերում լինի անվեկանելի։ Ոստի դատանը գտնում է այս ամիսների ընթացքում անձան դրսևորած վարձակիցը, այն ուրեմն տարբեր հարթակներում, տարբեր ֆորմատներում հնարավորություն ունեցել են իրենց խոսք ասել եւ մնացել են ամենայն դեպքում դատանի համապատասխանների մեջ, գտնում են, որ հա հույս է առաջացնում, որ նրանք նույնպես կշարունակեն եւ իրենց բարեխուճության վրա է նաեւ այս համապատասխանը դերված։ Իսկ եթե բարեխուճությունը խախտե իրենց համապատասխանը կան, դատանը որոշել աշխատանքի չի համապատասխանը կրկին կիրառել կամ ավելի ճիշտ խափանիչով կիրառել։ Եվ նորից եմ ասում, ձեր հաղորդաշարը կլինի, թե լայֆը կլինի, դուք պետք է մնաք այստեղ։ Այսինքն արժանապատվությունը նսեմ ասնում վիրավորանքներ եւ հայրանքներ։ Հիմա կարողալ օրինակ եմ ասում, հիմար բառը մեկը դիտի վիրավորը, դա չի էությունը, դուք շատ լավ հասկանում եք, պաշտպանները են հասկանում, որ մեղադրանքում մերսագրվող բնույթի բառամթեր օգտագործելը չեք կարող մեկ այդ հստակ կանոնները գրել եւ ասել վերջ, բայց դուք ունենալով իրավագիտակցություն շատ բարձր, նաեւ ձեր բարձրացում վերաբերում ու դատանի դրած պարտականությունը ինչպես պետք է դա իրականացնի։ Եթե շարունակվի այնպես, ինչպես մինչև հիմա եղել է, դեռ մի բան է ավելի նորմատիվային բնույթի, ուրեմն դա ձեր հաղորդումը բարեք, որը մեկ է հաղորդումը բարելու հետ կապված, այս գործը դա չի։ Դատականից է դա ձեր ծառայության մի բան, այսինքն խոսքը վերաբերում է այդ 3 ամսի ավարտից հետո, ոչ թե այս սահից հաղորդումը մասին, այլ ամսի 23-ի հիմա քննարկեցին պատմական դատականը, համապատասխանը իրավել է 3 ամիս միջև նոյեմբերի 3 ամսի չափ չեն դասը համապատասխանը իրավել է, որ ամեն 3 ամիսում եք այս հարցը քննարկելու է, այսինքն 3 ամիսը համապատասխանը ոչ թե ավտոմատ վերացվում է, ինչպես պարոն Մելիքյանն է պատասխանեցի, սա այն խափան միջոցի ժամկետին չի վերաբերվում, հասկանալի է, 3 ամիսը դրել են, որ չստացվի, որ օրինակ, չգիտեմ, 6 ամիս, 7 ամիս որևէ հարցը չքննարկվի, 3 ամիսը մենք առադարձնում ենք, հիմա մենք առադարձանք 3 ամսից մի քանի օր շուտ կամ 10-15 օր շուտ, այս բայց դրությամբ դատան է հիմա քննարկել եւ գտավ այդ համանախագահը։ Համանախագահը ասել է,